2026 թվականին նախարարության համար նախատեսված 563,1 միլիարդ դրամ ֆինանսական միջոցներից ընթացիկ ծախսերը կազմում են 259,4 միլիարդ դրամ, այն է 46,1%, իսկ կապիտալ ծախսերը 303,7 միլիարդ դրամ, 53,9%։ Հարկ եմ համարում պաշտպանական ծախսերը ներկայացնել նաև տարիների որոշակի համեմատականով։ Համեմատության սկզբնական թիվը վերցրել եմ նախահեղափոխական 2017 թվականին ձևավորված 2018 թվականի բյուջեով նախատեսված թվերը։ 2018 թվականին պաշտպանական ծախսերը կազմել են 245 միլիարդ դրամ։ Արտարժույթով դա կազմում է 640 միլիոն դոլար։ 2025 թվականին պաշտպանական ծախսերը կազմել են 667 միլիարդ, որը կազմում է 1 միլիարդ 741 միլիոն 604 հազար դոլար։ Այսինքն, պաշտպանության ոլորտի ծախսերն ավելացել են 1,1 միլիարդ դոլարով։